Արցախյան պատերազմը հիրավի իր անջնջելի հետ քնեթողել յուրաքանչյուր հայի վրա։ Պատերազմում մեծ ու անդառնալի էին մեր ազգի կորուստները։ Այդուհանդերձ հայը կարողացավ դիմակայել ու շահել այդ պատերազմում։ Հայ-ադրբեջանական հակամարտության դաշտում հիմա զինադադար է։ Հայերի ու ադրբեջանցիների թշնամանքը միմյանց նկատմամբ, սակայն, շարունակվում է։ Երագույն խորհրդի նիստերի դահլիճից Մոսկվայում դեռ չփլուզված ու հետագայության ակադեմիկ Սախրովը նոր էր ազատված։ Եվ տրիբունալը ինչ ասեց, որ Բաքվում փաստացի արձանագրվելա 4 երեխայի, նորացին երեխայի ուտելու դեպք։ Եթե մի ազգ կարողանա նոր ծնված երեխա ուտի, այդ ազգի հետ ինչ շփման, ինչ բարեկամության, ինչի մասին է խոսքը։ Հայ-ադրբեջանական պատերազմի դառը հետևանքների մասին տարիներ անց խոսում են հենց իրենք, հայերն ու ադրբեջանցիները, ամուր ընկույս, իմ թշնամին, իմ ընկերը և 13 տարի անց ֆիլմերում, ինչպես Հայաստանի տարբեր մարզերի բնակիչները, ալավերդցիները ևս հնարավորություն ունեցան դիտելու և քննարկելու վերոնշյալ 3 ֆիլմերը։ Այս ֆիլմի թագնապսակը այն այլաբանություններ մուրաբայեփելու այլաբանությունը։ Թերևս միակ քաղաքացին այդ մուրաբայեփելու մեջ էր։ Ասեմ ինչի։ Որտեվ ինքը քաղաք Կակալ եմ, մենք կակալ ենք ասում, ընդեղ չեղով ուր էին ասում, թուլ տվեք ես կակալ ասեմ, ոյդեր կակալ եմ, ինքը դարը պտուղա, իսկ որ այդ պրոցես ինչպես են կիններ ասում, պրոցեսը գնումա, վերջում Ղարաբաղ դառնա, անուշա դառնալու, և Ղարաբաղն այս թնջուկն էր, վերջում անուշա լինելու, մենք վայելել մենք դառնությունը սկսած, վերջում ենք հարցեր բան ենք վայելելու, այս այլաբանությունը այլ ալեգորիա, ես դրա մեջ տեսա։ Իհարկե սա միջազգային մարդասիրական ոլորտի խնդիրներին վերաբերվում, բայց այս պահին հասարակությանը դա չի պետք։ Ինչ է պետք։ Գիտեք, ինչ այս պահին մեր հասարակությանը ամենը պետք է, որ այն ինչ որ ձեռքերում ունենք, այն ինչ որ հաղթել ենք, այն ինչ որ ազգային, չգիտեմ, ազգային ոգու դրսևորում էր մեր հաղթանակը, մենք չկորցնենք այդ բանը, որովհետև մենք այսօր դրա վտանգի առաջ ենք առնում, որովհետև երբ որ հայ քաղաքական միտքը մտնում է հուզականության ոլորտ, մենք միշտ պարտվել ենք, նշանակում այդ հուզականության ոլորտը մի քիչ ենքով դնելը պետք, մտածել ռեալ իրականության մասին, ինչ ունենք, այն ինչը որ ունենք կորցնելու վտանգի տակ ենք, որովհետև տղերքը գնացել Եվ այսօր բանից կպարզի, որ անկարդ բանակցումները սեղանի շուրջ, մեր այդ հաղթանակները տերը կտանք։ Ֆիլմերը նկարահանված են կինո երկխոսություններ խորագրի ներքո և թարգմանված են հայերեն, ռուսերեն, անգլերեն ու ադրբեջաներեն լեզուներով։ Դիրքորոշումը մի բան է եղել, ոչ մի դեպքում չլինի դա պրոպագանդա, այսինքն չլինի կռվի պրոպագանդա, պատերազմի պրոպագանդա, ցանկացած բան, որ կարող է ուղղել մարդու մտածողությունը դեպի երկխոսություն կամ դեպի խաղաղություն, դա ողջունելի է։ Եվ ֆիլմերում նորից ասեմ, որ շատ սուր անկյուններ կան, որ գուցե մարդիկ լսեն ու իրենց մեջ այսպես բորբոքվեն, ասեմ, որ ոնց կարելի այսպիսի բան ասել, բայց ցանկացած ֆիլմ ինչ է վերջ նայելիս, պարզ է դառնում, որ այնտեղ կա այդ ռացիոնալիզատորական հատիկը, որ այդ ֆիլմը պատրաստողը ինքը պատերազմի պրոպագանդա չի, որ կատարում է։ Ամուր ընկույս ֆիլմը նկարահանվել է հայկական կողմի, 13 տարի անց ֆիլմը ադրբեջանական կողմի մասնակցությամբ։ Իմ թշնամին, իմ ընկերը ֆիլմի նկարահանումներին մասնակցել են միաժամանակ և հայեր և ադրբեջանցիներ։ Ֆիլմի հեղինակները երկու կողմերին ներգրավելով փորձել են ազգերի միջև կոնֆլիկտին նայել զուտ մարդասիրական տեսանկյունից և մղել նրանց երկխոսության։ Ֆիլմերի քննարկմանը ներկա ալավերդցիների շատերն այնուամենայնիվ կարծում են, որ հայերն ավելի բարի ու հանդուրժող են, քան ադրբեջանցիները։ Այսօր, երբ որ ինտերնետով հետևում եմ ասենք հասարակական կարծիքը, ադրբեջանի լրատվամիջոցների և հայկական լրատվամիջոցների, ունդագիտակ հակահայկական այդ հիստերիա բառներ, չգիտեմ, հիստերիա այդ ծավել ինչ կարելի է օգտագործել, քիչ է այդ բառն օգտագործելը, այնտեղ հակահայկականությունը ամեն ինչում է, մեր մոտ չկա այդ բանը, մեր հեռուստատեսությունով, մեր մամուլով, ամեն ինչով մենք չունենք այդ բանը, այսինքն այդ հանդուրժողականությունն այսօր մեր հասարակության մեջ ավելի շատ է, քան Ադրբեջանի մոտ։ 20 տարի հետո ես հասկացա, որ ես փախստական եմ, այն ժամանակ գնում էր պայքար, որ ես պիտի փոքր եղեք ունեմ 7 ամսական, որ իմ տունը ժարդել են, այրում է թուրքերը, որ ստեղ ասում էր թուրքերը լավն են, ու գիտեք այն ժամանակ այդքան ես շատ մեծ ցավ էի զգում։ Կա Թավիշ գյուղացի հրաշալի տղա, բաբկերը, էկելը, ուսուցիչ մարդ,
Եկել եմ ես հետ, եղրիկը պարտիզանության շաղակ, թավիշտ ազատակեք, այկել եմ իպանեմա։ Եղբոր գլուխը մի տեղ գտանք, մյուսը մի տեղ, գիտենք, որ եղբոր խպել են, կացնով թուրքեր, մաս մաս այլ։ Հիմա այդ բապքերը, եթե տարուս սատկասներ թուրքին նույն անել, դուք կասեք, որ նա դաժան է վերաբերում։ Ինտերնյուս Հայաստան հասարակական կազմակերպության լրագրող Հարութ Մանսուրյանն ասում է, որ ալավերդին թեև այնքան էլ մոտ չի եղել պատերազմական գոտիներին, սակայն քննարկումն այստեղ բավականին զգացմունքային ու բուռն էր, իսկ ֆիլմերը դեռ շարունակություն են ունենալու։ Բացի Հայաստան, Ղարաբաղ և Ադրբեջան կողմերին, նախաձեռնության հեղինակները մտադիր են ներգրավել նաև չորրորդ կողմ՝ Թուրքիան։ Տաթևիկ Ճուղուրյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։